Ահա, շնորհավոր է, 60 ժամ։ Նինոծմինդայի կոմունալ ծառայության աշխատակազմը ստացավ նոր համազգեստ։ Մեր շրջանի մաքրությունն ու լուսավորությունն ապահովում է կոմունալ ծառայությունը։ Նրանց աշխատանքն անթերի եւ անվտանգ լինելու համար հարկավոր է ապահովել համապատասխան համազգեստով, որոնք կտարբերվեն սովորական հագուստից։ Աշխատելով տարբեր ժամերի՝ նրանց անվտանգությունը կարեւոր է։ Այդ իսկ պատճառով պատվիրված համազգեստը համապատասխանում է գիշերային աշխատաժամերի պահանջներին։ Ինչպես գիտեք, մեր կոմունալ ծառայությունը գարուն, ամառ, ձմեռ, թե անձրևի տակ, թե կարկտի տակ, թե ձյանի տակ, առավոտ, ցերեկ, իրիկուն աշխատում ենք, որպեսզի մեր քաղաքը, մունիցիպալիտետը միշտ մաքուր լինի, ապամանները միշտ ժամանակին դատարկվեն, ինչը կվերաբերի մեր էլեկտրիկներուն, որպեսզի փողոցային լասերները միշտ կարգի լինեն, լուսավոր լինի մեր մունիցիպալիտետը։ Դրա համար մեր աշխատողներին այս համազգեստները, հատուկ համազգեստները անհրաժեշտ են ու շատ կարևոր են, էլի։ Իրենք, դուք լավ գիտեք, տրաժացելներով են անվտանգության համար, որտեղ իրիկուններ կաշխատին մեր աշխատողները։ Դուք լավ գիտեք, մենք այս ֆինանսավորությունը ստանում ենք մեր մերիայի ղեկավարությունից, շատ շնորհակալություն։ Տարին երկու անգամ մենք ձեռք ենք բերում այս հատուկ համազգեստները։ Գարնան գալով, մեկ էլ աշունքը կամ ձմեռային համազգեստները։ Այս անգամ վենոր անհրաժեշտ էր, բացի կա այս սպեցհամազգեստները հատուկ էլի, ձեռք ենք բերել, վենոր իրենց աշխատողներն հենց պայն էսիկ էր էլի անհրաժեշտ։ Աշունքներ կը նորից ձեռք բերվի ձմեռային տաք, էլի կուրտկաներ, էլի սպեցովկաներ ու էլի բացինկաներ, վենոր անհրաժեշտ է մեր աշխատողներուն։ Տարին երկու անգամ իրենք նոր համազգեստ են ստանում մեր կողմից։ Այս անգամ իրենք, ասեմ ձեզ, 21 հատ էր այս պահին, ստանում են այս շորերը, համազգեստները առաջի հերթին մեր ռաբոչիները, դվորնիկները, վարորդները, աղբատար մեքենայի վարորդները, տրակտորիստը, նույնիսկ էլեկտրիկները, վարորդ թե էլեկտրիկները, ով որ ամեն օրվա աշխատանք է, ով որ դրսում աշխատում են, նրանք անմիջապես երկու անգամ ստանում են նոր համազգեստներ։ Տարեկան երկու անգամ ստացել եմ, եւ ձմեռային հագուստ եմ ստացել, եւ սեզոնային գարնանը։ Չի, իմ շորերս չի կեղտոտում, միշտ տեխնիկայի հետ ենք, գործի հետ ենք, թոզ է, անձրև է, այս սպեցովկաները շատ լավ պաշտպանում են մեզ եւ շնորհակալ ենք մեր հիմնարկ ձեռնարկությունից, особенно մեր Բդոյանից շնորհակալ ենք, որ միշտ օժանդակում են, մատակարարում են, ինչ ուզել ենք։ Շնորհակալ եմ այս մեր ղեկավարությունից, մեր պետությունից, շատ լավ պետություն է, ուրիշ կարիքներ չունենք։ Դե ընտանիք կպահենք, կաշխատենք, մենք էլ պարտականած կաշխատենք։ Ամեն ինչ նորմալ է, շնորհակալ ենք։